Вообще հեչ փոփոխություն չեմ զգացել ես այս վերջին տարիներին։ Բայց Փաշինյանն ասում է լավ են ապրում։ Շատ, շատ վատ, շատ վատ, հեչ փոփոխություն ես չեմ նկատել իրա նկատմամբ։ Բայց երբ որ եկավ Գյումրիում մի քանի օր առաջ շրջեց, ահագին գյումրեցիներ, սենց իր հետևից Գյումրեցիները իրա հետևեն քայլում են, ասուս, որովհետև մարդը համոզելով թոշակներով, ամեն ինչով, դրա համար ես ոչ իրան կհավատամ, ինչ է երևի որ իմ երեխես տարավ, կործանեց, տվավ թրի բերանը, ես զոհվածի ծնող եմ, որ ուզենամ մոտենամ իրան, չգիտեմ ինչ ձևի չեն թողնում, որ ես մոտենամ իմ երեխես գաղութն է, ես կուզեմ դիմեմ, որ մեկ էլ տեսնենք ինչ կարող ենք ազատել, էդ էլ մարդը չի ընդունում, որ ես մոտենամ իրան, ինչ է էս քաղաքը, ինչ է։ Զոհվածների ծնողների համար ընդունելություն եմ արել, լսել եմ։ Вообще ես ասենք հեչ բանը չի երել, կարող է իր մոտիկներին ընդունելություն երել է, բայց իմ նկատմամբ вообще ես հեչ բանից խաբած չեմ։ Ոնց եք ընդունում, որ զոհվածների որոշ ծնողներ մոտենում են իրեն, շնորհակալություն են հայտնում, ասում են խաղաղություն։ Շատ սխալ, շատ սխալ է։ Դուք շատ սխալ է, որովհետև իր երեխեքը գնացին կործանվան, որից մեկն է իմ երեխես է, ես սխալ Ջաբրայիլում։ Շատ սխալ կհամարեմ, որ զոհվածի ծնողը կեշտան շնորհակալություն։ Ես եղնիմ, ես չեմ էշտա շնորհակալություն հայտնեմ։ Ինչ օգուտ է Հիմա տվել։ Փաշինյանն ասում է, ինձ տվեք մանդատ, ես էս մաֆիայի դեմ եմ պայքարում, երեք գլուխ ա մնացել, կտրեմ, սատկացնեմ, համբալների վերջը տամ, այս խոսույթով է հանդես գալիս, դուք մանդատ չեք պատրաստվում իրեն տալ։ Ես մանդատ չեմ տա, ինքը հեչ բան չի կարող անել, իրա ինքը իրա խոսքերով է, իրա ամեն ինչով է, ինչը կարող է, որ ասենք այդքան գլուխ ինքը ջարդե, ինքը իրավունք չունի։ Մի հարց էլ, թոշակները ասում է 10,000 դրամ բարձրացրել եմ, դուք կարող եք գնալ Լառնակա սուրճ խմեք, էլի հետ գաք։ Գոհ չեք, որ թոշակ Չէ, ես գոհ չեմ, գոհ այնքան վատ է, որ ավելացրին ու թանկացում են տվավ վրա։ Ի՞նչն է կոնկրետ շատ թանկացել, որ ձեր բյուջեի Այնտեղ մսամթերքն է թանկացել, կաթնամթերքն է թանկացել, ասենք հնարավոր չէ ապրելը։ Բայց ասում առաջին անգամ այդ թոշակը նվազագույն կենսապահովման զամբյուղին հավասարեցվել է, այսինքն այդ գումարը լրիվ բավարար է թոշակ։ Բավարար չէ, դե կիսուրից 20-ը հեչ բավարար չէ, չենք է հասցնեմ, մենք ասենք կոմունալները մուծենք։ Գաղութ պահեմ, դե կոմունալներ մուծեմ։ Ինչով։ Դուք ասեք, մայրիկ։ Հեչ բան էլ չեմ գնացել, որովհետև իրան մարդկային հոտ ու համ չունի ինքը, վերջ։ Ես հեչ բան էլ չեմ գնացել։